Հարգելի երևանցիներ, ստիպված եմ այս պահին նորից եթեր դուրս գալու, որովհետև էլի կրկին հայրականս տան վրա տեղի է ունեցել հարձակում։ Այս անգամ արդեն մուտք են գործել տարածք, կոտրել են, էլ մի հատ նայեք, ստե ինչեր են արել։ Մի վայրկյան ստեղ ցույց տամ ձեզ։ Ջարդ ու խուրդ են արել, սենց, տեսեք, այս մասերը ոնց են ջարդել, դուռը պոկել են, այսենց մտել են տարածք, տեսեք, դուռը ջարդված, ներսը ամբողջ այստեղ ջարդել են, մինչև եկանք արդեն փախել են ձայները լսելուց հետո։ Տեսեք ինչ են արել։ Սա այս ջարդ ու խուրդ արած պատուհանը, այստեղից էլ մտել են այս պատուհանից։ Հիմա ոստիկանությունը եկել է, ասում եմ ինչ եք անելու, ասում է սպասում ենք, զեկուցել ենք, տեսնենք ինչ պետք է անենք։ Շաբաթ օրը որ եթե լավ աշխատեի, մի վայրկյանում կբռնեին, ամբողջ տարածքը տեսա ձայնագրվում, տեսա խցիկներ կան եւ այլն։ Չեն բռնել, հիմա երկրորդ հարձակումն է։ Ով է արել, հիմա ոստիկանները եկել են, սպասում են։ Չգիտենք ում են սպասում, բայց սպասում են։ Տեսեք, մենք նենց մի բանուկ տեղում ենք, այս կողքն էլ այդ գազան շինարարությունն է, գիտեք, Ավինյան Տիգրանի եւ մնացած Ադամյումի կողմից կազմակերպված էլի հարձակում։ Այսինքն սա ինչ է նշանակում, Երևանում ապրում ենք, սենց գալիս ջարդ ու խուրդ են անում, մի հատ նայեք էլի։ Ու ոչ մի ռեակցիա, ոչ մի ոստիկանություն։ Ներքին գործերի նախարար տիկինը այսօր գլուխն էր խոնարհում, ոտն էր պաչում, չգիտեմ ինչ էր անում։ Գլխավոր դատախազն է ինչ որ զեկուցագիր է պատրաստել, որ պիտի գա ազգային ժողով։ Նայեք, այդ տիկինները զեկուցագիր են կազմում, բայց գալիս հարձակվում են իմ տան վրա։ Նայեք ինչ են արել, էլի ջարդ ու խուրդ են արել, ըստ մի հատ նայեք։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Ավինյան Տիկո, էս ինչ է նշանակում։ Էդ ում ես քսի տվել իմ տան վրա։ Կարծում ես մարսելու ես, կամ Ադամյում ՍՊ։ Կարծում եք մարսելու եք այդ ձեր ապօրինությունները։ Նայեք ինչ են արել։ Այս անգամ արդեն մուտք են գործել տարածք։ Եթե շաբաթ օրը տվել միայն պատուհաններն էին ջարդել, հիմա մտել են այսենց ջարդ խուրդ են, լստե նայեք ինչ են արել։ Մտել են ուղղակի վատություն անելու համար, նայեք ոնց են պոկել։ Հələ ստե նայեք։ Այս վերևի պատուհանները ջարդելուց հետո հիմա եկել է ստեն ջարդել։ Տեսա որ ավինացի։ Զանգահարել եմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, թեժգից։ Տեսնեմ ինչ է անելու այդ տիկինը։ Հիմա էլ հայ տիկինների անուններով թուրքերը գործում են Հայաստանի Հանրապետությունում։ Թուրքեր են մտել արդեն Արաբկիր համայնք։ Ոստիկանությունն է խելոք, սուս սպասում է։ Նույն բանը արձանագրել է շաբաթ օրը, բայց ոչ մի արձագանք։ Զանգահարում եմ, ասում է քննչական կոմիտեում է ձեր բողոքը հաղորդում է ինչ որ Միշա Դանելյանի մոտ։ Միշա Դանելյանին այսօր դիմում եմ գրել, որ պատրաստ եմ գալ ցուցմունք տալ, բայց արձագանք չկա։ Քննչական կոմիտեից արձագանք չկա, հակակոռուպցիոն կոմիտեից արձագանք չկա, ազգային անվտանգությունից արձագանք չկա։ Սա ինչ է նշանակում։ Էս ովքեր են, այ քեզ բան։ Այսինքն հիմա մենք պետք է զինվենք, մեր տները պաշտպանենք։ Թուրքերը արդեն Արաբկիր համայնքում են, արդեն հարձակվում են հենց հայերի տների վրա, հա։ Հիմա այդ ասում է, գողություն չկա, գողություն չի, սա ուղղակի ահաբեկչական ակտ է։ Կապված հենց մարդկանց բողոքի հետ, հազարավոր մարդկանց բողոքի հետ, ովքեր համաձայն չեն, որ Երևանը ավիրակ դառնա, ավերների վերածվի։ Այս խուժանները ստե որ կամերա կա, է, 100 հատ կամերա կա ստեղ։ Ուրեմն մի վայրկյանում կարող էին այս խուժաններին բռնեին։ Այս խուժանները հենց ստեղից էլ եկել են։ Այս պատից, այս փոքր պատից թռել են այս գազանները, որ ստեղ գազանություն են անում ցերեկով, մորթում են ընդերքը, այս գազաններն է եկել են Ավինյան Տիկոյի հենց հրահանգով, որ մարսի, լափի այս ծախած հողը ու ընդերքը։ Հեսա նայեք, ստե 100 հոգի մարդ կա, ոնց են անցել եկել իմ բնակարան, մտել ու ջարդ ու խուրդ արել։ Ոնց են էլի մտել։ Ցերեկով մտել են, հասկացանք։ Մի հատ մտել էին, ջարդել էին ապակիները։ Դու ինչի՞ չեք բացահայտել շաբաթ օրվանից։ Ստեղ են ասում, էս ովքեր են, էս թուրքերը։ Սի տերոր է, էլի, իրանց արևին տերոր են անում, ում։ Դե ձեր տերորին գիտեք պիտի ենթարկվենք, այդ տականքներ։ Հայկուի տատս, որ էս տունը հիմնադրել է, այդ տականք։ Հրացանը ձեռին թուրքերին է ոչնչացրել։ Մտածում ես, որ քեզ չեմ ոչնչացնելու, այդ տականք Ավինյան։ Տականքի մեկը, տականք։ Ադամյան ՍՊ-ից ինչ զիբիլ ես, Վահրամ Ադամյան։ Ավելորդ չի։ Հա։ Տականքներ։ Տականքներ, ոստիկանների հետ գալիս եք հարձակվում եք տանս վրա։ Շներ։ Ձեզանց պիտի վախենամ, թե ձեր վայրագություններից, այ համբալներ։ Համբալ Ավինյան հերդ, համբալը, որ քո նման համբալ գյադայա վաստակել։ Տականք։ Քանի ժամ անցել է արդեն, ոստիկանությունը ոչ մի բան չի անում, կանգնել է իա համարս է։ Դե սպասում ենք հիմա, ոստիկանության ենք սպասում, տենանք ինչ են անելու։ Սա կամերա, այստեղ ամբողջ կամերայով պատված, չեն կարող բացահայտեն։ Ներեցեք, ինչ եք ուզում անեք։ Նկարում եմ դեպքի վայրը։ Ինչ անեմ։ Հա, ասեք։ Տունը բնակելի է։ Այո, բնակելի տուն ենք համարվում։ Իսկ տնից գողություն կատարվել է, թե չէ։ Ես չեմ կարող ասել։ Չեմ կարծում, որ գողության համար եմ մտել։ Իրերի որ նայում եք, բոլոր իրերը տեղում են։ Դե հա, տենց իրերի հետ կապված ես հարցը այս պահին չեմ բարձրացնում։ Եղել է փորձ, որ փորձել գողություն կատարել, բայց չհասցնել։ Կարա լինի, մինչև մենք ձայները լսել ենք, մոտեցել ենք արդեն։ Որ ժամին է տեղի ունեցել։ Մոտ մի ժամ առաջ։ Իսկ դուք վերջին անգամ երբ եք տեսել, որ ձեր տունը ասենց ջարդում տեղացած չի եղել։ Շաբաթ օրն ա եղել։ Ես ձեզ ասել, շաբաթ օրը տանը չէ, շաբաթ օրը ես արդեն Չէ, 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 պատուհանի մասին չի խոսքը, հիմա որ մտել են, ջարդել են տունը։ Շաբաթ օրը թե կիրակի օրը եկել ա մարդ, որ ապակիները սարքես է, նորմալ ա եղել։ Կիրակի օրը նորմալ է։ Այո, կիրակի օրը նորմալ ա եղել, որտեւ էս ապակիները մինչև էդ էին ջարդել։ Շաբաթ օրվա դեպքի մասին տեղյակ եք։ Շաբաթ օրվա դեպքից հետո այստեղ ներս չեն մտել շաբաթ օրը։ Շաբաթ օրը չեն հասցրել ներս մտնել, մենակ կոտրել են, գնացել են։ Լավ։ Բայց փորձ են կատարել մտնեն, որովհետև այս կողքի շինությունն էլ են փորձ կատարել մտնել։ Խողովակը որ հանել են, այդտեղից են որ փորձել մտնել։ Ներեցեք, իսկ դուք այս կամերաները շաբաթ օրվա հարձակման հետ կապված ստուգեցի՞ք։ Եվ ինչ, ոչ մի բան չպարզեցի։ Ոչ մի բան չի եղել։ Ոնց ոչ մի բան չի եղել։ Չի երևում, չեմ ասում չի եղել։ Չի երևում։ Թող հələ մենք տնեմ էս օրը, որ անցավ։ Տեռոր են էլի, հա, կազմակերպում օրը ցերեկով, գիշերով, Երևանում։ Այդքան համարձակություն ունեն, կարան օրը ցերեկով, գիշերով տեռոր անեն, հարձակվեն մարդկանց տների վրա։ Լավ, այսքանը, մինչև եթե նորություն ունենամ, ձեզ նորից կհայտնեմ։